մեծանալու շրջանն է, իրանը ծաղիկները տվել է, մեղուն աշխատել է եւ ունենք հիդրոպոնիկ համակարգով հապալասը ջերմատան մեջ Հայաստանում։ Հապալասի մշակությունը հիդրոպոնիկ ջերմատանը աշխարում լայն տարածում չունի։ Այսպիսի առաջին ջերմատուն Հայաստանում նորարարությունների սիրահար ագրոպերկ ընկերությունն է հիմնել։ Գործել ենք մենք միշտ էլ մեր բոլոր գործունեության մեջ ինչ-որ ստանդարտներից դուրս մի բան անել։ Տարածքը մեր բավականի մեծ է դրսում, մենք փոքր մասշտաբի վրա սկսել ենք, որ արդյունքները տեսնենք ինչա, իսկ ծավալվելու հնարավորություն կա։ Ընկերության ագրոխորհրդատուի խոսքով փոքր արմատակալներից այս խիտ ու փարթամ թփերը ստանալու համար երկար ժամանակ ու ջանք է պահանջվել։ Մասնագիտական գրականությունը քիչ էր մնում էր միայն փորձով հասկանալ, ինչպես տրոպիկական երկրներում աճող հապալասին հարմարեցնել հայաստանյան պայմաններին։ 9-10 ամսական ունենք, այն օրը որ ներս մտավ մեր մաքսայինից ուսեկավ, հենց այս ապրանքը մի հատ իսկանոց փոքր ճյուղ է։ Այդ ճյուղից ստացել ենք ես։ Ջերմատան 1100 թփերի մի մասն արդեն առաջին բերքն է տվել։ Բաց կապույտից սևին խփող, ոչ շատ քաղցր, մի փոքր թթվայնությամբ հապալասը հարուստ է վիտամիններով ու օգտակար հատկություններով։ 18-րդ ամսից հետո կստանանք ամեն մեկից մոտապես 1 կիլո, 26-րդ ամսից հետո տարեկան 2.5 կիլո ամեն մի հատ բույսից մենք սկսենք բերք ստանալ, կբարձրանա մինչև 4 կիլո։ Հիդրոպոնիկ եղանակով հապալասի մշակությունը եկամտաբեր է ի տարբերություն ավանդական մշակաբույսերի։ Մենք կան տարածքի մեջ դուք վարունգ եւ պամիդոր ծանեք, որ պիտի օրինակ համար 1000 դրամով ծախեք, կարողանում եք հապալաս ծանել, որը կարող եք ստանալ ես ժամատարած մի 10 անգամ ավել իրագինը։ Հապալասի ճիշտ մշակության կարևորագույն նախապայմաններից է արմատային համակարգի թթվայնության ապահովումը։ Օրինակ Ռուսաստանում տորֆի քոկոպիտի մեջ են աճեցնում, բայց այստեղ այլ լուծում են գտել։ Մենք ծառերի կեղևը ճնշման տակ էփում ենք, աղում ենք, չորացնում ենք եւ դարձնում ենք մի հատ իներտ միջավայր։ Մեր արածնա, այդ իներտ միջավայրը միայն հատկությունը որ ունի թթվայինը, 4.2-4.5 թթվայնությունը ապահով։ Մեր հաջողությունը սրա մեջ այն է, որ մենք կարողացել ենք արմատը պահենք թթվային միջավայրը։ Ամերիկյան Էսմերալդա եւ Բիլոքսին սորտերին հայկական համ ու հոտ տալու համար առաջիկային փորձարարական աշխատանքներ են նախատեսում։ Մեր ինվիտրոյի համակարգը սկսելով Խաչասերումով մեր տեղական Չեռնիկայի արմատակալի վրա ենք որոշում կարողանանք պատվաստանել եւ սկսենք նոր բլուբերիստան։ Բերքը թարմ, սառեցված ու վերամշակված վիճակում սկզբում տեղական, ծավալները ավելացնելուց հետո դրսի շուկայում կվաճառեն։ Ծաղկանուշ Միրզյան, Սերյան Անտոնյան, լուրեր